Համաներման ակտի կիրառման արդյունքում պատժի կրումից լրիվ կազատվեն 396 դատապարտյալ, պատժի կրումից մասամբ կազատվեն 379 դատապարտյալ։ Սրանք վերջնական թվերը չեն։ Տուժողի վնասը փոխհատուցելու դեպքում համաներումը ամբողջությամբ կտարածվի 153 և մասամբ 195 մարդու նկատմամբ։ Նախաքննական կալանքի տակ գտնվողներին նախարարն ասաց չեն հաշվել, ուստի կարող են թվերն ավելանալ մոտ 20%-ով։ Որոշումն ընդունելուց հետո համաներմամբ ազատ կարձակվեն առավելագույնը 3 տարով ազատազրկվածները, մինչև 5 տարով ազատազրկված առաջին և երկրորդ խմբի հաշմանդամները, 60 տարին լրացած անձինք, հղի կանայք, մինչև 3 տարեկան երեխա ունեցողները, ազատ կարձակվեն մինչև 9 տարով այն ազատազրկվածները, ովքեր մասնակցել են Լեռնային Ղարաբաղի մարտական գործողություններին։ Վերաբերելու է համաներումը մարտի 1-ի դեպքերից հետո ազատազրկվածներին։ Նախարարն ասաց, համաներման նախագծի հեղինակները հոդվածների համադրումներ չեն կատարել։ Ոմանց կարող է վերաբերել, ոմանց ոչ։ Հատուկ հաշվառում այդպեսին չեն անցկացրել, և համաներման ակտը շատ ավելի լայն ընդգրկողականություն ունի, քան թե այս պահի մի խնդիրը լուծելը։ Նախարարը հստակ չասաց, բայց լրագրողներին տված նրա պատասխաններից պարզ դարձավ, որ համաներումը հայկական ժամանակօրաթերթի գլխավոր խմբագիր Նիկոլ Փաշինյանի վրա կտարածվի։ Եթե չկան սահմանափակումներ, պետք է հոդվածը կոնկրետ նայել և որոշել, այսինքն ընկնում է արդյոք իր կողմից կատարված հանցագործություն այդ սահմանափակումների ներքո, թե ոչ, այսինքն 9-րդ հոդվածի 7-րդ կետը, եթե նայեք և համադրեք իր կողմից կատարված հանցագործությունների հետ, կարող եք այդ հարցին պատասխանել։ Եթե դրա տակ չընկնում, ապա պետք է դիտարկել 5-րդ կետի համատեքստում, թե արդյոք այդ դիտավորյալ հանցագործություն կատարելուց հետո պատժի 1/4-ը թե 1/3-ը կրել։ Համաներումը քաղաքական, իրավական, մարդասիրական դրսևորում է, որը նաև մտահոգություններ է առաջ բերում։ Արծվիկ Մինասյանի կարծիքով անհրաժեշտ է համաներման իրավական հայեցակարգ։ Առ այսօր մենք չունենք այդպիսի հստակ հայեցակարգ և հաճախ հանդիպում ենք դեպքերի, երբ այս կամ այն հոդվածը հայտնվում է համաներման ակտի մեջ ոչ թե այդ քաղաքականության, այդ հայեցակարգի հիման վրա, այլ այս կամ այն խմբի նախասիրությանը համապատասխան։ Ժողովրդավարական երկրներում, այն երկրներում, որտեղ գործում է նորմալ և արդար դատական համակարգ, համաներումը կիրառվում է ծայրահեղ դեպքերում։ Ես կարծում եմ, որ մենք աստիճանաբար պետք է այնպես բարեփոխենք մեր դատական համակարգը, որպեսզի կարիք չլինի 2-3 տարին մեկ կատարել համաներում։ Համաներումը կարող է ծառայել նաև շատ կարևոր մի նպատակի՝ հանրության մեջ առաջացած լարվածությունը մեղմելու և համագործակցության հենք ստեղծելու համար։ Համաներումը կիրառվելու է այն անձանց նկատմամբ, ովքեր հանցագործություն են կատարել մինչև 2011 թվականի մայիսի 1-ը ներառյալ։ Ռաֆիկ Պետրոսյանը առաջարկեց կիրառման ժամկետ համարել մայիսի 21-ը։ Այս և դահլիճից հնչած այլ առաջարկություններ քննարկելու համար արտարադատության նախարարը առաջարկեց որոշման նախագծի քվեարկությունը անցկացնել վաղն առավոտյան։ Մարիամ Բարսեղյան, Արմեն Շահոյան, Երկիրն Այսօր։